Alo. Ալալալ Մենք այսօր հավաքվել ենք մեկ նպատակով։ Դա Շանթ Հարությունյանի եւ մյուս կալանավորված անձանց անհապաղ ազատ արձակելու պահանջն է։ Երկրորդը՝ դա Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ Վովա Գասպարյանի, նրա տեղակալ Հունան Պողոսյանի եւ ոստիկանության մյուս աշխատակիցների կողմից քաղաքացիների նկատմամբ ապօրինությունների, բռնությունների հիմքով քրեական գործի հարուցման պահանջն է։ Եվ երրորդը՝ Շանթ Հարությունյանի նախաձեռնությամբ ակցիայի մասնակիցների թվով ընդամենը ըստ մեր ունեցած նախնական տվյալների 50 հոգու նկատմամբ ոստիկանության մեծաթիվ ուժերի կենտրոնացումներ, հատուկ ջոկատայինների, կարմիր բերետավորների, ընդհանուր ջրցան մեքենաների ուրեմն կենտրոնացումներ, որի վերաբերյալ պետք է հիմնավոր քննություն կատարվի եւ ներկայացվի հանրությանը, թե ինչ օպերատիվ հետախուզական տվյալների հիման վրա է հիմնավորված եղել նման ոստիկանության ուժերի կուտակումը։ Սա էր հիմնական ուրեմն մեր պահանջները։ Հիմա ես կուզենամ միջև մեր երթը սկսել եմ մի քանի խոսք ասեմ այն իրավիճակի մասին, որ գոյություն ունի, եւ ինչու համար ես մի համախոհների հետ, իմ ընկերների հետ նախաձեռնեցինք այս բողոքի ակցիան։ Առաջինը, դա երկարատև մեր գործունեությունը եւ յուրաքանչյուր քաղաքացիական նախաձեռնությունները, որոնք ուղղված էին մարդու իրավունքների պաշտպանությանը, տարբեր բնապահպանական, քաղաքաշինական խնդիրներին, մենք համոզվում ենք, որ բոլոր նախաձեռնությունների նկատմամբ ըստ էության դրսևորվում է ուշ բռնություններ ծեծ քաղաքացիական ակտիվիստների նկատմամբ, եւ տեսնում ենք, որ այդ բոլոր բռնությունները, այդ բոլոր ապօրինությունները մենում են անպատժելի։ Ավելին, արդեն օգտագործվում է քրեական խմբերը, խմբավորումները քաղաքացիական ակտիվիստների նկատմամբ։ Պսևդո քաղաքացիական նախաձեռնությունները, այսպես կոչված, ուղղում են կազմակերպված կերպով ուղղում են քաղաքացիական իրավունքների եւ շահերի պաշտպանության նկատմամբ, եւ այս ամենը կառավարվում է իշխանության բարմինների կողմից։ Սեպտեմբերի 3-ին Սերժ Սարգսյանի կողմից Հայաստանի Հանրապետությունը Մաքսային Միության մեջ ընդգրկելու, եւ դրա վերաբերյալ հոկտեմբերի 24-ին Բելարուսի մայրաքաղաք Մինսկում ամրագրելու վերջնական որոշումները հանդիսացան այն նոր մարտահրավերը, որ մեր բոլոր նախաձեռնությունների նկատմամբ է ուղղված։ Ըստ էության, մեր առանձին խնդիրների ուղղությամբ քաղաքացիական նախաձեռնությունների դեմ հանձինս իշխանությունների, որոնք իրենց ապօրինություններով բազմիցս ցույց տվեցին, որ անհաղորդ են քաղաքացիական նախաձեռնությունների պահանջներին, ունենք նոր մարտահրավեր, որ այդ ամբողջ նախաձեռնությունը եւ մեր իրավունքների պաշտպանության եւ ըստ էության Հայաստանի Հանրապետության սահմանադրության առաջի հոդվածով որպես ինքնիշխան իրավական, ժողովրդավարական եւ սոցիալական պետության նկատմամբ գործի ունի մեկ ընդհանուր մարտահրավեր. Շանթ Հարությունյանը որպես երկարատև գործունեություն իրականացած քաղաքացի եւ քաղաքական գործիչ, ինքը իր էությամբ չհանդուրժելու այդ անարդարության հերթական դրսևորումը, համակարգային դրսևորումը, իր բողոքի ակցիայով իրականացեց քաղաքացիական անհնազանդության իր իրավունքը։ Քաղաքացիական անհնազանդություն այն մարտահրավերների նկատմամբ եւ այն որոշումների նկատմամբ, որոնք իրենց բնույթով հակա իրավական են, հակա ժողովրդավարական են եւ ուղղված են ըստ էության Հայաստանի Հանրապետության անկախության վերացմանը որպես այդպեսին։ Եվ մենք չենք կարող անտարբեր մնալ, որ նման քաղաքացիական անհնազանդության նկատմամբ կիրառվում է բռնություն, դա ուղղված է յուրաքանչյուրիս նկատմամբ։ Եվ մենք այսօր մեր համերաշխությունը հայտնելով քաղաքացիական անհնազանդության ակցիային, միաժամանակ մեր պահանջներն ենք ներկայացնելու հանձինս ոստիկանության իմ նշված պաշտոնյաների եւ միաժամանակ գլխավոր դատախազությանը, որ անհապաղ քրեական գործ հարուցվի ապօրինությունը թույլ տված ոստիկանության եւ պաշտոնատար անձանց նկատմամբ։ Ինչու՞, որովհետեւ ընտրողական արդարադատությունը այլևս անհանդուրժելի է։
Եթե որոշել եք, որ քրեական գործ պետք է հարուցել իշխանության ներկայացուցիչի նկատմամբ բռնության հիմքով Շանթ Հարությունյանի եւ մյուս կալանավորված անձանց նկատմամբ, ապա առավել ևս պետք է քրեական պատասխանության ենթարկել Շանթ Հարությունյանի նրա անչափահաս տղայի մյուս ձերբակալված եւ արդեն ինձ կալանավորված անձանց նկատմամբ բռնություններ կիրառած պաշտոնատար անձանց նկատմամբ։ Մենք չենք հանդուրժելու նման բռնությունների պրակտիկան, որովհետեւ արդեն պարբերաբար այդ բռնությունների վերաբերյալ բողոքների ակցիաները ըստ էության անուշադրության են մատնվում, իսկ մենք ունենք արժանապատվություն, մենք ունենք մեր մտահոգությունները եւ մեր մտածումները Հայաստանի Հանրապետությունը որպես իրավական եւ ժողովրդավարական պետություն ունենալու պահանջները եւ մեր այդ պահանջները այսօր մենք իրականացնում ենք։ Այո։ Հնարավորինս մայթով դուք շարժվեք, այնտեղ որտեղ մայթերը հնարավորություն չունեն մեղ են կամ շինական աշխատանքներին իրականացվում, մենք ձեզ ստանենք ճանապարհորդանալու մասը։ Ուրեմն ազատ հավաքների ազատության մասին 30 հոդվացի համաձայն մենք ունենք հետևյալ պարտականությունները, հարգելի պարոն Օսիպյան, չնայած ես երևի թե քանի որ ոստիկանության Երևանի վարչությունից ինձ հայտնել են, որ պատասխանատուն ոստիկանության կողմից ուրեմն պարոն Գևորքյանն է, եւ այդ տեսակից ես ցանկապես ես ուղղակի կներեք, ինձ հայտնված է կոնտակտ պերսոնը, այսինքն կոնտակտային անձը պատասխանատուն ակցիայի պարոն Գևորքյանը, եւ ես ընդունում եմ, ինձ շատ ուրախ եմ, բայց ինձ ոստիկանությունից պաշտոնապես հայտնել են պարոն Գևորքյանի որպես պատասխանատուն։ Պարոն Օսիպյան, ես այս պահին պաշտոնապես ստացել եմ տեղեկություն, երեք ավելի ճիշտ, որ պարոն Գևորքյանի հետ ես պետք է կարգավորեմ ազատ հավաքի պատասխանատուի մասին խոսքը։ Հիմա հարգելի պատասխանատու ոստիկանության կողմից նշանակված հավաքի մասնակիցը պարոն Օսիպյան, ինձ պարոն Գևորքյանը երևի ձեզ արդեն կփոխանցի, հավաքի մասնակիցը պարտավոր է, մենք ունենք հետևյալ պարտավորությունները։ Ես կարդում եմ, պարոն Օսիպյան, ես կարդում եմ, ուրեմն ես ասում եմ, թե ինչ պարտավոր, որն է օրինական պահանջը, օրենքի որ կանոնով, օրենքի որ հոդվածով, որ ես պետք է մայթով գնամ, պարոն Օսիպյան, ազատ հավաքների ազատության, պարոն Օսիպյան, հավաքների ազատության մասին օրենքի համաձայն, ոչ, պարտավորություններ այն վերադնում, որ ես կարդում եմ, դուք եք բղավում, ուրեմն ես չեմ իջացնում, դուք բարձրացնում եք, ես էլ եմ բարձրացնում, ես էլ եմ հանգիստ խոսում, ուրեմն դուք չփորձեք ինձ անօրինական պահանջներ ներկայացնել, դա ձեր կարծիքն է, ես հղում եմ, մի րոպե, ժողովուրդ հանգիստ, ուրեմն հավաքի, այո ես կազմակերպիչն եմ, դուք հիմա պարտականությունները դուք եք կրում, և հավաքի մասնակիցները ունեն հետևյալ պարտականությունները, հավաքի մասնակիցը, թողեք ես կարդամ, հավաքի մասնակիցների պարտականությունը, հավաքի մասնակիցը պարտավոր է հավաքի ընթացքում չկրել զենք կամ որպես զենք օգտագործվող առարկաներ, կատարել հավաքի ղեկավարի կարգադրիչների կարգ ու կանոնի պահպանման վերաբերյալ ցուցումները, այսինքն ես եմ ստեղ որոշելու կարգ ու կանոնի և ցուցումները տվող ես եմ, ձեռնպահ մնալ այնպիսի գործողություններից, որոնք նպատակաուղված են հավաքի բնականոն ընթացքը խոչընդոտելու, այսինքն յուրաքանչյուր հավաքի մասնակից այստեղ չպետք է կատարի այնպիսի գործողություն,
որը ուղղասկրի խաղաղ հավաքի բնականոն ընթացքը խոչընդոտելու։ Հավաքից հեռացվելու դեպքում, իսկ ասենք թե որ դեպքում կարող են հեռացվել եւ ինչպես անհապաղ հեռանալ հավաքի վայրից։ Հավաքը դադարեցվելու դեպքում անհապաղ հեռանալ հավաքի վայրից։ Չխոչընդոտել հավաքի անցկացման վայրում գտնվող կամ դրան հարող շենքերի, շինությունների կամ այլ տարածքների ազատ մտքն ու մուտքն ու ելքը։ Ոստիկանության պարտականությունները հավաքի ընթացքում։ Ոստիկանությունը հոդված 32 պարտավոր է հավաքի մասին տեղեկատվություն ստանալուց հետո անհապաղ նշանակել իր ներկայացուցիչին եւ այդ մասին հայտնել կազմակերպչին Օլիազոր Մարունին։ Ես հիմա կարդում եմ, գոնե հասկանում եք։ Չէ, ես չեմ հասկանում։ Պարտավոր է ապահովել իր ներկայացուցիչին ներկայությունը հավաքին։ Շնորհակալություն, պարոն Գևորգյան։ Պարտավոր է հավաքի անցկացման վայրից հեռացնել այն անձանց, ովքեր կոպտորեն խախտում են հավաքի խաղաղ եւ բնականոն ընթացքը, եթե այլ կերպ հնարավոր չէ ապահովել այն։ Պարտավոր է ապահովել հավաքի անցկացման վայրում գտնվող կամ դրան հարող շենքերի, շինությունների կամ այլ տարածքների ազատ մուտքն ու ելքը։ Այսինքն, հարգելի հավաքի մասնակիցներ, օրենքը սահմանափակում է միայն շենքերի եւ շինությունների մուտքը ազատ ելու մուտ, հա, այդ դրա հետ կապված խնդիրները։ Մենք չենք կարող օպերայի շենքի մուտքը փակենք։ Մենք չենք կարող որևէ շենքի, որտեղ քաղաքացիներ պետք է մտնեն իրենց տուն եւ դուրս գան, այդ մուտքերը փակենք։ Մենք չենք կարող փակել բնականաբար գլխավոր դատախազության, ոստիկանության ծառայության շենքի ելքու մուտքը։ Բնականաբար, միայն այս է մեր պարտավորությունները։ Հիմա ոստիկանությունը ինքը մեզ այս պահին պահանջելով մայթով, ինքը ըստ էության օրենքի չբխող պահանջ է մեզ ներկայացնում։ Մայթով շարժվելու պահանջը օրենքի որևիցե դույթով չի ամրագրված։ Հարգելի՛ս, շնորհակալություն։ Ես համբերատար լսեցի ձեզ, հիմա խնդրում եմ լսել։ Մենք դուք այնտեղ որտեղ չբավարարի մայթը, մենք հաճույք չենք տեսնում, բայց որ ամբողջությամբ դուք տեսեք ինչ եմ ասում։ Հա՞։ Ես գնում եմ ձեզ առաջարկում եմ այսի տարբերակ, մենք ցանկություն չունենք որևէ լարվածություն, առավել ևս որևէ բախում ձեր հավատացեք, անկեղծ եմ ասում, հավատացեք, իմ բարի մեջ կան անկեղծություն, ցանկություն չունենք, բայց ես գտնում եմ զուտ հասարակական կապավորելու բանակցությունը, դուք փորձեք, եթե չտեղավորվեք բոլորը, խնդիր չկա, ճիշտում եք, մենք կապավորում ենք, բայց որ ամբողջությամբ որ դուրս գաք, հենց հիմա ես ձեր հետ միասին գնանք ու սկզբունքային չբարձրանանք, այլ դա այլ հասկացողություն է։ Մենք փորձենք, եթե չտեղավորվեք, նոր արդեն կապավորենք, լավ, որ նորից եմ կարգում, մենք գնանք սկզբունքային դուրս եկանք եւ մայթը ազատ է եւ ոչ մեկ ակցիայի մասնակիցը չի բարձրանում մայթ, այս սկզբունքից այն որ ցույց տա կապած, որ ոչ մենք հայտարարենք պետք է ասենք գնանք, դա այլ հասկացողություն է։ Մենք փորձենք, հարգելի՛ս, եկեք մեկս մյուսին հասկանանք եւ հարգենք, լավ։ Եթե չտեղավորվեք, նոր մի մասը թողնի մայթով, տեսնենք ոնց հաստատ, մի մասը բանուկ մասով, այտենց կոմպրոմիսի գանք, հա։ Այստեղ կոմպրոմիսը, հասարակական, մեր խնդիրը հասարակական կարգն է։ Շատ լավ, մենք սուբյեկտիվա մայթում տեղավորելու հանգամանք է։ Երբ որ չտեղավորվեք, հարգելի՛ս, ես նորից եմ կրկնում, ես հարգում եմ ձեր անձը, հարգում եմ բոլոր կոնկրետ ես ասելու ոստիկանությունը, բոլոր ակցիայի մասնակիցներին, բայց ես ձեզ նաև խնդրում եմ որպես կազմակերպիչ եւ հորդորում եմ, հա, նորից օրինակ բերեցի ձեզ, նորից եմ կրկնում, թե բոլորն են բոլորի համար լսելի դալինի, եթե մենք դուրս եկանք փողոց, Թումանյանից եք դուք սկիզբ բառնում Թեմաշտոցի փողոցից, այս սկզբունքորեն դուք դուրս չգաք, տեսնել որ մայթը ազատ է եւ դուք չգնաք այլ հենց բան, եթե կա ազատ քայլելու հնարավորություն կա, ինչի՞ չքայլեք, հարգելի՛ս։ Երբ որ չլինի, խնդրի չկա, ես ինքս ձեզ չեմ սպասի, ձեր մի հատ հարց։ Այո։ Մայթով քայլելու պարագայում մենք չենք խոչընդոտելու հետիոտների ազատ տեղաշարժման իրավունքը։ Մենք տեսնենք, երբ որ խոչընդոտեք, կտեսնենք, եթե խոչընդոտեք, այո, խոչընդոտեք, մենք կտեսնենք այդ պահին որոշում կկայացնենք։ Ամեն դեպքում որոշումը այսպես է, դրա համար ամեն դեպքում շաբաթ օրը փողոցները մարդաշատ չեն, հա, կարելի է դալ հաշվի առնել եւ իրավիճակից, տվյալ վիճակից բխող կտեսնենք ինչ կստացվի, լավ, եթե շատ են, հա, այդ քաղաքացիներ, համակարգացիներ շատ են, որը պետք է մենք զիջենք, պետք չկա, մենք նրանց ազատ տեղաշարժ չենք սահմանակ,
Ամեն դեպքում ես ձեզ հորդորում եմ, հավատացեք, նորից եմ ասում, ոստիկանությունը ցանկություն չունի ձեր հետ որևէ վիճաբանելու, կոնֆլիկտային իրավիճակ ստեղծելու։ Մենք կողմնակից ենք, հասարակական կարգը, բայց շատ մենք շնորհակալություն ենք, ձեր անվտանգությունը, ձեր նկատի ունեք բոլորից, այսինքն մասնակցություն։ Շնորհակալություն։ Ուրեմն հավաքի մասնակիցներին ես խնդրում եմ հետևյալը։ 6 հոգի շարքով շարժում ենք։ Ես որպես հավաքի կազմակերպիչ ըստ հավաքների ազատության մասին օրենքի մենք այդ օրենքը նաև դուք եք մենք 30 հոդվացի երկրորդ կետի հավաքի մասնակիցները պարտավոր են կատարել հավաքի ղեկավարի կարգադրիչների կարգ ու կանոնի պահպանման վերաբերյալ ցուցումներ։ Ես սահմանում եմ հետևյալ կարգը հավաքի 6 հոգի շարքով 6 հոգեանոց շարքով շարժվում ենք երթը այդպես։ Հասկանալի՞ է, մենք այսինքն 6 հոգեանոց շարքով ես սահմանում եմ կարգը։ Հասկանալի՞ է, ես որպես հոդվածի կարգադրիչներ ունեք այստեղ։ Ես հիմա կարգադրիչներ, մենք կարգադրիչներ կնշանակենք։ Ես ներերեցություն պատասխանեմ, բայց նաև հույսով եմ, որ այս հենց ասած կոմպրոմիսի գալը մեկս մյուսի քարկելով, լավ։ Շատ ապահովիչ եմ։ Ուրեմն դրածրել է վերցրել է որտեղ դրածրել է ուշադրություն ենք տեն այն որտեղ դրածրել է այս դեպքում որտեղ այստեղ ուշադրություն տակ դրածրանի տակ դրածը պարոն ոստիկան արիա նա մուրը Երկաշով կհասկանաք, հա, որ երբ որ ոստիկանը գործում է, ուրեմն բարին եք չխանգարեք ոստիկանին։ Հա, բայց երբերից է կհասկանաք ի վերջո, թե ոչ, երբ որ ոստիկանը գործում է, ուրեմն մի փոչ չդոդեք ոստիկանին։ Ինչ էլ գրած որ վրեն։ Այս ինչ էլ գրած։ Այ ինչ էլ գրած։ Հավստս բադ բան էլ գրած, ինչ էլ գրած։ Ուրեմն ուներներ գրած։ Մի րոպե։ Պարոն Գևորգյան, պարոն Գևորգյան, եթե հարց կա։ Մի րոպե, եթե հարց, մի րոպե ներողություն, եթե կա հարց, հավաքի կազմակերպիչին պետք է զգուշացնել կամ ներկայացնել պահանջը։ Եթե կա որևիցե հարց, ոստիկանությունը ապօրինի է գրել։ Հիմա միայն օրենքի պահանջով ոստիկանության պատասխանատուն, եթե կա հարց, կարող է դիմել հավաքի կազմակերպչին։ Ես որևիցե տեղեկացություն չեմ ստացել, թե ինչա տեղի ունենում։ Ես խնդրում եմ որևիցե խոչընդոտ հավաքի մասնակիցների եւ հավաքի նկատմամբ չլինի։ Ուր են այդ պլակատը, ինչ պլակատ էր։ Իրանք վերցրեցին դա։ Ուրեմն հիմա հենց հիմա։ Ուրեմն այդ պլակատը, պարոն Գևորգյան։ Պարոն Գևորգյան, մեր ցուցապաստառը հենց հիմա վերադարձնում եք մեզ։ Ուրեմն պլակատը հենց հիմա վերցվում է եւ վերադարձվում է հավաքին։ Պարոն Գևորգյան, ես հիմա հայտարարում եմ, որ ոստիկանության կողմից խոչընդոտվում է հավաքի նորմալ բնականոն ընթացքը։ Պարոն Գևորգյան,
Չէ, ես դիմում եմ ոստիկանության պատասխանատուին։ Պարոն Գևորգյան, չկա պետք պարոն Գևորգյանը։ Գողացել է պլակատը փախել է Գևորգյանը։ Նա այդ արդին հացագործության մասին։ Պարոն Հոսիպյան, մեր պլակատը ուր են։ Մեր պլակատը ուր են։ Պարոն Հոսիպյան, մեր պաստարը որտեղ է։ Մեր պաստարը։ Նախտարը ուր է։ Պարոն Հոսիպյան, պարոն Հոսիպյան, մեր պաստարը ուր են։ Կատարմեք ակնհայտ օրինակի փաստը։ Բարոյական իրավունքի մասին եկեք չխոսան։ Դուք չեք որոշում։ Դուք ո՞վ չեք որոշում։ Պարոն Հոսիպյան, դուք ինքովք կարծում եք, եթե դուք կորեկտ չգիտեք ինչ մասն է։ Դա դիտ եք, Պարոն Հոսիպյան։ Ուրեմն ես կարող եմ դասընթաց ասկասել, եւ հիմա դուք ակնհայտ օրեն սադրանքի։ Ուրեմն ես ձեզ կարող եմ մատնանալ օրենքի համար։ Դա դիտ եք։ Վերադարձեք հարգելի ոստիկան, պարոն Գևորգյան, որտեղ է, պարոն Գևորգյան, պարոն Գևորգյան, պարոն Գևորգյան, որտեղ է մեր պլակատը։ Մենք չենք կարող տեղավորվել Մայթում 6 հոկեանոց խմբով, որովհետև կխոչընդոտենք հետիոտների ազատ տեղաշարժը։ Խնդրում ենք ապահովել մեր ազատ տեղաշարժը։ Ուրեմն ոստիկանության կողմից հենց հիմա խոչընդոտվում է և չի ապահովում խաղաղ ակցիայի մասնակիցների ազատ տեղաշարժը։ Արձանագրում ենք ևս մեկ անգամ։ Եվ մենք չենք կարող շարունակել մեր երթը, քանի դեռ չապահովի մեր ազատ տեղաշարժը։ Պարոն Գևորգյան, որպես ոստիկանության պատասխանատու, խնդրում ենք ապահովել, մենք չենք կարող տեղավորվել հիմա 6 հոկեանոց այս շարքով, ուրեմն Մայթով, և որովհետև կխոչընդոտենք քաղաքացիների ազատ տեղաշարժը, և մենք որովհետև այս պահին հնարավոր է մեքենաների տեղաշարժը Թումանյան փողոցով այնպես կարգավորվել, որպեսզի իրենք մի շարքով, մի շարք մեզ զիջեն, և դուք կարող եք դա կարգավորել։ Ես ձեր գործողությունների մեջ միտում եմ տեսնում։ Ամենևին։ Մի հատ խնդրում եմ լսեք, ես ձեր գործողությունների մեջ միտում եմ տեսնում։ Եվ ամբողջ պատասխանատվությունը հաստատ դուք եք բերելու, հա, մեր լրատվական
Ինչի, քանի որ Թումանյանի այդ թվում Մաշտոցի փողոցի մայթե, իրենք ֆիզիկապես, հա, բավարարում են, որ դուք տեղավորվեք, եթե չեք կարողանա ամբողջությամբ, մի փոքր ես ձեզ զուտ Բաքու տեղ ունենալու հասարակական, որտեղ դուք տանում եք դրան, ոչ, դուք տանում եք դրան, որտեղ տեսեք մայթի ինչքան մայրաքաղաք ամենալայն մայթերից մեկն է, ես ձեզ խնդրում եմ, ես ձեզ չեմ սպառնում, ես ուղղակի ձեզ դիրքորոշում եմ ձեզ մեկնաբանում, ինչ որ դուք սկզբունքորեն չեք ուզում անեք եւ ուզում եք պարտադիր անեք այնպես որ ոստիկանների հետ լինի անպայման ոչ խնդիր կոնֆլիկտ դուք եք ուզում չէ ես չեմ ուզում չեք ուզում հարգելի ես դե պաշտոնապես կընդունեք դե ոնց ես հայտարարում եմ ցանկություն չունեք հավատացեք մենք էլ չունենք մենք այստեղ ենք ձեր հասարակական կարգ անվտանգություն ապօրինական մենք հայտնենք որ օրենքով ակնկալված է այսպիսի բան իսկ կա որ այսպիսի բան մայթով չես դուք իրավունք ունեք անգամ օրինական երթերը հավաքները պետքա լինեն այնպես որ չհամարապակեն չհամարապակի մյուս քաղաքացիների ազատ տեղաշարժը դա չի նշանակում երբ որ դուք եկել եք կամ կարտահայտելու պետքա կարգ խախտեք այս ճանապարհը փակեք ես համապակեք մյուս քաղաքացիների ազատ իրավունք ունի մայթով քայլել ուրիշի ուրիշի բանով համապատասխանը ձեզ նորից եմ կրկում հարգելիները ախ մեր երկը օրինականը երկրորդ ձեզ նորից մենք դեցա եք մի մասը գնաք մայթով մի մասը փորձեք դա դեմ ասեմ ասեմ ասենք այս կողմ 16 որը փակվես փակի դու նա ուրիք չէ ձևակերպ ոքը ունի դու ձեզ չկա այդպես մի բան չի ասած որ ես նորից եմ Իմ մամա նա պատակ ունի։ Քրիական դարերը։ Բոլոր բաները լու։ Ասա հայտնի ու բաքը։